Մենք նորից ուղիղ եթերում ենք, ինչպես եւ խոստացել ենք, իմ հյուրն է իմ շատ սիրելի բարեկամուհի վաստակավոր երաժիշտ Աննա Մայիլյանը, շնորհակալ եմ Տիկին Մայիլյան, որ ընդունեցիք իմ հրավերը, ես արդեն մի քանի անգամ հանդիպել ենք, նույն խորը տագնապների մեջ է, ինչպես շատերը, բնական է, թշնամին միայն չի մոտեցել, թշնամին այսպես սողալով չի գալի, պարզ, հստակ, կայուն հայտարարություններով, գործողություններով։ Ես Տիկին Մայիլյան ձեր թույլտվությամբ ես այնքան ծանր է այս անդրադարձել ինձ վրա, ես կարծում եմ նաև շատերի մեկ անգամ այստեղ ցուցադրել եմ, խնդրում եմ նորից ձեր թույլտվությամբ նորից ցուցադրել, թե մենք ինչ ենք կորցրել միայն Արցախում ջրային ռեսուրսների առումով։ Ես անընդհատ կեղծ օրակարգեր եմ տալիս։ Փորձում են նորից համոզել, որ հեսա միլիոնավոր դոլարների ներդրումներ են բերելու, ճանապարհներն են բացելու ու կյանքը դարձնելու են դրախտ։ Եվ նմանատիպ այլ անհեթեթություններ։ Իրականում սակայն ոչ մի նոր բան։ Դու 25 տարի արդեն ինչ դա ես լսում։ Դու 25 տարի դարձել ես կեղծ օրակարգերի զոհ։ Այնինչ իրականում մեր օրակարգում պետք է լինես եւ լինի մեկ բան՝ Արցախը։ Գիտեիր, որ Արցախում կա 24 ջրամբար։ Կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրումից հետո 22-ը արդեն անցել են Ադրբեջանին։ Իսկ այն երկուսի Ահավնո եւ Սարսանգի ջրամբարների ճակատագրերը մեղմ ասած դեռ պարզ չէ։ Գիտակցում ես, որ Հայաստանի Հանրապետության ջրային պաշարների մոտ 40-ից 45%-ը սկիզբ է առնում Արցախի, իսկ ավելի կոնկրետ Քարվաճառի տարածքից։ Ավելորդ է նշել, որ ընդհանուր Արցախի ջրային պաշարների մոտ 80-ից 90%-ն է սկիզբ առնում Քարվաճառից։ Գիտես, որ Արփա, Որոտան, Խաչեն, Թարթար գետերի ակունքները նույնպես գտնվում են Քարվաճառում։ Հենց այն նույն Որոտան գետի, որ վստահ եմ, որից գնալիս պիպահկանք ես առել եւ նրա ջրերում ոտքեր ես թափչել։ Հենց այն նույն Արփա գետի, որի ջրերը վստահ եմ, գիտես, որ լցվում են Սևանա լիճ։ Հիմա ինչն է խանգարում թշնամուն փոխել Արփա գետի հունը, այդպիսով զրկելով Ջերմուկի Կեչուտի ջրամբարը, իսկ ապա նաև Սևանա լիճը ջրային պաշարներից։ Իդեպ թշնամին հենց այդպես է վարվել 5 տարի առաջ, փոխելով Մեղրի գետի վտակներից Զվարագետի հունը եւ զրկելով Մեղրի եւ Ագարակի բնակիչներին ջրային ռեսուրսներից։ Ինչով է վստահ, որ թշնամին չի թունավորի նույն այդ գետերի հուները։ Իդեպ վերջին պատերազմում Ադրբեջանը ավելի քան 1000 զոհ է տվել միայն Մադաղիսը եւ Թալիշը գրավելու համար, որովհետեւ տիրանալով Թալիշի ջրամբարին Ադրբեջանը հնարավորություն է ստացել Թարթար գետի հունը ամբողջությամբ փոխել դեպի Ադրբեջանի խորքերը։ Հիմա համաձայն չես, որ իրական օրակարգում Արցախն է, առանց որի չես կարողանալու ջրել դաշտերդ, իսկ երեխաներդ մնալու են ծարավ։ Հիմա համաձայն չես, որ առանց Արցախ շրջելու ես պատմությանդ եւ գոյությանդ վերջին էջը։ Իրական օրակարգում Արցախն է։ Տեսա պարզ էր, որ այսպես պետք է լիներ, միայն հիմարը կարող էր չիմանալ, որ նման բան կարող է լինել։ Եվ հիմա շարունակում եմ իթես, որ բեռեր ազատվեցինք, միայն 36 հեկ ենք տվել, դուք պատկերացնում եք ինչքան ջրային ռեսուրս, ես ասում եմ, միայն հիմարը կարող էր նման բան անել, միայն հիմարը կարող էր նման բան անել։ Եվ շարունակվում է դա, լավ է, որ մրցանք մենք այդ ամեն ինչից, հիմա տեսնենք Սիսյանից ոնց կպրծնենք, հետաքրքիր է ինչից ենք Գեղարքունիքից ոնց կպրծնենք, Մարարատյան դաշտավայրից։ Դե ինչ ասեմ, ես ուղղակի զարմանում եմ, որ այս ամեն ինչի ականատեսն եմ, ժամանակակիցն եմ, ես զարմանում եմ։
ապշած եմ ուղղակի։ Այդ ինչպես մտավ մեր մեջ, հա, բարձ է որ 10-20 տարի Դե աշխատեցին, երևում է, որ հակահային այս արթնացրեցին նստած։ Չգիտեք, երևում է հստակ ծրագրավորված այսպես ակտիվ աշխատանքը, միգուցե դանդաղ ակտիվության մեջ այդ ծրագրած աշխատանքը հակահայկական եւ հայի վրա հատուկ ազդելու այդ տեխնոլոգիաները օգտագործած ինչ որ մի հետաքրքիր ծրագիր է, որը թշնամին կարողացել է իրագործել, դա ակնհայտ է, բայց դրան նպաստել ենք նաև մենք։ Պարզ բան է, որ առանց դրա չէր լինի։ Մեր ծուլությամբ, մեր սովորել չսիրելով, ռաբիզը լսելով, մեր բնությունը փչացնելով, աղբով լցնելով, այսպես չհավաքելով, ամենամանր փոքր թվացող ինչ-որ մի գործողություններից կուտակվում է այդ ամեն ինչը եւ դառնում է մեծ խնդիր, դառնում է ազգակործան ինչ-որ մի երևույթ։ Ես հիշում եմ, որ Հայրիվանք գյուղում, երբ այցելում էի Ավետ Տերտերյանի, կոմպոզիտոր Ավետ Տերտերյանի ստեղծագործական տունը, իր տիկնոջ հետ մենք վայելում էինք այդ տունը, միշտ ափով, Սևանալճով, ոտքով քայլում էինք դեպի Հայրիվանք եւ այդ քայլելու ընթացքում, չէ՞ որ դեպի եկեղեցի պետք է ինչ-որ հոգեվոր գեղեցիկ ապրումների մեջ լինեինք, մենք սարսափ էինք ապրում աղբի ներկայությունից եւ այսուհետ մենք վերցնում էինք շատ մեծ ուրեմն պարկեր եւ մաքրելով գնում էինք դեպի եկեղեցի։ Հիմա պարզ է, որ պիտի նորից աղտոտվեր, բայց ուզում եմ ասել, որ մեզանից է գալիս, մենք նպաստում ենք յուրաքանչյուր մեր վատ օրվա համար, մենք ինքներս դրան նպաստում ենք։ Նպաստել էինք ու ստացանք։ Շուշտ, իհարկե, այսպես պիտի լինի։ Մեր եկեղեցին մերժելով մեր բարձրարժեք մշակութային արժեքները, երաժշտությունը, ասելով, որ արվեստը ազգություն չունի եւ այդ դրա մեջ ոչ թե իսկական արվեստն է նկատի ունեցվում, այլ հենց այն, ինչ որ սնում է ռաբիս կոչվածը։ Ռաբիս հիմա չասեմ, օտարամոլ երաժշտությունն է, դա շատ կարևոր է, ժողովուրդ ջան, ոնց չեք հասկանում, ես ուղղակի չգիտեմ, էլ ոնց կարելի է բացատրել, որ մենք պիտի արժանապատվություն ունենանք, պետք է իմանանք, երբ որ ինչ-որ մեկից լսում եք, որ սա հայերեն չի, թեկուզ եթե հայերեն բառերով է, հա, բայց սա հայկական երաժշտություն չի, մի պահ մի հատ սթափվեք, ինչի ասվեց, որ սա հայկական չի, իսկ ինչի ես հայերենով լսում եմ ոչ հայկական երաժշտություն, դուք մտածել եք դրա մասին։ Ինչու եք հենց անպայման դեմ լինում, իսկ ինձ սա դուր է գալիս, բայց քեզ ասվել է, որ սա հայկական երաժշտություն չի, մասնագետի կողմից է ասվել։ Մի պահ մտածիր, քո պապերին սպանող, ցեղասպանած անարմատ ազգի ցեղի կողմից ներմուծած երաժշտությունը հատուկ նպատակով, որ դու մեռնես։ Ինչ ես լսում այդ։ Ինչի։ Եթե դու ուզում ես իմանաս հայկականը որն է, սկսիր ուսումնասիրել, ծուլանում ես, ընտրիր ինչ որ ճանապարհներ, քեզ անպայման այդ ճանապարհները կբերեն։ Գնա եկեղեցի, գնա պատարագի։ Այդտեղից արդեն կսկսվի քո հոգու մաքրությունը, երաժշտություն ընկալելը, գոնե։ Կներեք, մի քիչ բորբոքվեցի, բայց այս ամեն ինչը բերում է նրան, որ մենք կորցնում ենք, անընդհատ կորցնում ենք, ասելով, որ դե լավ ինչի պիտի ես գնամ եկեղեցի, լավ քրիստոնեությունը մեզ կործանեց, քրիստոնեությունը ես դեռ ապշում եմ, սիրելի ժողովուրդ, քրիստոնեությունը, մեր հայ քրիստոնեությունը, իդեպ ասեմ, որ ինչու է կոչվում ազգային եկեղեցի, չէ, ինքը մի քիչ տարբերություն ունի, էլի, ամբողջովին հենված է ազգային ավանդույթների վրա, նույնիսկ հենված է հեթանոսական ամենակենսունակ հոգևոր ավանդույթների վրա, մեր քրիստոնյա, մեր եկեղեցին։ Ինքը չի ջնջել, չի ոչնչացրել այն խորապես ժողովրդի մեջ մխրճված կենսունակ հոգևոր տոները, որոնց մեջ կա բարձրարժեք իմաստ, հոգևոր իմաստ։ Տեսեք ինչ մեծ բան է, չի ոտնահարվել դա։
Նույն Վարդավառը, որ նշեցինք երեք, հույակապ կերպով նշվեց, ջուր չունենալով։ Ամեն դեպքում չի կարելի, մենք փոքր պետություն ենք, մենք չենք ապրում մեծ պետության մեջ, որ այսպես մի քիչ էլ ասենք դե լավ ոնց որոշեն այնպես է կանենք։ Անշուշտ, անպայման, իհարկե, երբ որ երկիրը չունի ամուր ազգային գաղափարախոսության վրա հիմնված ինչ որ այսպես կառույցներ եւ այդ գաղափարախոսությունը այսպես մի գծի վրա գնան, հա, փոխվում են կառավարությունները, բայց այդ գիծը շարունակվում է, այդպես պետք է լինի։ Եթե մենք ամուր չկանգնենք այդ ավանդույթների վրա, մենք կորած ենք։ Հիմա այդ ուղու վրա ենք, էլի մենք։ Այս ընտրությունները ինչ ստվեցին դեմայր։ Ոչ մի բան։ Համենայնդեպս 270,000, եթե կեղծած բաներով ասենք, 300-400,000 մարդ հասկացա, որ մենք վտանգի առջև ենք, երբ պիտի դուրս նետեն։ Եկեք ընդունենք, որ քիչ չի ընտրողներից, եթե այդքան ընտրեցին, մեծ մասն էլ չգնաց ընտրություններին, չմասնակցեց, այսինքն դեռ ամեն ինչ կորած չի, այդքան մարդ անշուշտ, որ մենք իրավունք չունենք կանգնելու, լռելու, հա, հանգիստ նստելու, ասենք տեղի ունեցած ամենից հետ, հիմա ինչ անենք, թող Սիսյանն էլ տանեն, Արարատն էլ հետը տանեն, Գեղարքունիքից էլ մի 5 գյուղ տանեն, թուրքներ գա այստեղ, ես ամեն օր ասում եմ, մի դեպ ասում, լավագույն դեպքում պիտի նարդի խաղան, դե չեն գալու ձեր իրայցությունը լսեն, չէ, թուրքերը որ գան այստեղ ապրեն։ Ուրիշ մեկ էլ Անժելա ջան, նարդին գործը չի հասնելու, նարդին գործը չի հասնելու 100%։ Պիտի ուշքի գա այս ժողովուրդը, թե չէ։ Նարդիկ խաղան։ Չհասկացա, այդ փողը ինչի տա պետք, եթե դու չես ունենալու հայրենիք, եթե դու լինելու ես հատակի շոր, ինչի տա պետք, այսինքն մորթվելու ես, քեզ այդ փողը ինչով է փրկելու, ես չեմ հասկանում, այդ աստիճան ենք մենք ցածրացել, ինչու է, չէ պատկերած, չէ դե անկրթության ոնց ասեմ, նշան է։ Ես մի քանի կրթյալ, իբրև թե կրթյալ մարդիկ են գիտեմ։ Դա ուրիշ կատեգորիա է։ Մեծաբերան, բան ասենց։ Դա էլ ուրիշ, դա էլ ուրիշ։ Իդեպ չգիտեմ, դուք նկատեցիք այս ընտրություններին, որ զգացին, նկատեցի, որ ընդդիմությունը ակտիվացել է, թաքնվել էին։ Հիմա էլի ջրերես են դուրս եկել, ինչ-որ էս բաներ են խոսում, խոխորտում են, տեսակ, բան, ասեն, որ էլի այդ անկյուն եք գնալու, ես իրենց խոստանում եմ։ Իրենք այդ անկյուն են գնալու, վեր են ընկնելու այդ անկյունում, այսօր թող իրանց բան չզգան։ Ես այսպիսի մի բան եմ նկատել, այսօրվա ինֆորմացիոն դաշտը այնքան լցված է տարբեր ֆիլմերով, հետաքրքիր գրառումներով, որ երբ որ հետևում ես մի ուղղության այդ տեսանյութերին, եթե մի ուղղությամբ ես, այսինքն դու չես ուզում այն բանը լսես, դու այս մի բանն ես լսում, էլի, այն ինչ որ քեզ ապե։ Այդ տպավորությունը չէ, դու շատ ճիշտ ասեցի։ Չգիտեք ինչու չեն ուզում։ Այդ ուղղությունը բռնել իրենց հարմար է։ Որովհետև համարվում է, որ նախկինները պետք է չգան, չնայած ներկաներն էլ նախկին են, ինչի գոնեգան հետ բերեն այդ հողերը, ինչի՞ նախկիններն են։ Դրան չի հասնում, չէ, դրան չի հասնում։ Հողը, հայրենիքը դրան չի հասնում։ Մենակ նախկինները չգան, սա եմ նկատում։ Չի այն կարևոր գաղափարը, որ մեր հայրենիքը վտանգված է, չկա մեջտեղ։ Նախկինները չգան եւ գնում է այդ ուղղվածությամբ տեսանյութերին հետևելը, ես այդպես եմ նկատում։ Եթե մարդիկ կարողանան տարբեր ուղղության տեսանյութերին հետևել, միգուցե կարծիքը մեջտեղի կգա, բայց դա չի կատարվում։ Կարինե Խոդիկյանն այդքան բան չի հասկանում, Ռուբեն Բաբայանը, Վահան Արծրունին, Հերիկ Հովհաննիսյանը, ասեց Ամիր Խանյանը, ասեց տեսեք կրթյալ մարդկանց համալսարանականներ մի շարք, կարող եմ այդ անունները այսպես տալ։ Ինչ այդքան չեն հասկանում, որ չի կարելի։ Ձեր թված մարդիկ ինչքան գիտեմ, մյուս շատ են տեսել իրանց խոնարհումը նախկինների առջև ես։ Դե բոլորս էլ շատ լավ գիտենք, որ այնքան հետաքրքիր բան եմ նկատել, ես մինչև ընտրությունները բոլորը սուս էին, ընդհանրապես ձայն չէին անում Facebook-յան տարածքում եւ ոչ միայն, բոլորը բացարձակ
ընդհանրացակ ոչինչ չէին ասում։ Հենց որ ընտրությունները եղան վերջացան, բոլորի կողմից եղավ ինչ որ արձագանք։ Ոչինչ, սա նորից լռել։ Ես ապշում եմ։ Ես մինչև ընտրություններ եւ այն պահին ընտրությունը թողնենք մի կողմ պատերազմի օրերին, հետ պատերազմյան շրջանին, որ ինչ որ մի բան պետք է փրկես, մի բան պետք է անես, գոնե ինչ որ մի խումբ փորձում էր մի բան աներ, բոլոր այդ խմբի ներկայացուցիչներին թարս էին վերաբերվում, թարս աչքով էին նայում եւ համարում էին, որ լավ չի, որ այդ մարդկանց մեջքին կանգնած է ինչ որ մի ուժ, այսպես ասեմ, էլի, բայց այդ մարդկանց ցանկությունը մի բան փոխելն էր։ Այսինքն գոնե ինչ որ մի բան անել, որ այս անտանելիությունը վերանա։ Իսկ իրանք նստած էին, լռում էին, ոչ մի բան չեմ, շատ հարմար է, շատ հարմար։ Բայց միևնույն է, երկու ճանապարհ կա, կամ մեր տեսակն է իրանք սատկացնելու, լրացնելու, կամ թուրքն է իրանք սատկացնելու, լրացնելու։ Հիմա իրանք պիտի տեն, որտեղ ուրիշ ճանապարհ չկա։ Ես կարծում եմ մենք բոլորս տեսակ գոյություն ունի, հա, կամ ազգայինն է, կամ թուրքն է։ Հիմա իրանք ընտրությունը ո՞րն է։ Ես որքանով հասկանում եմ, թուրքը ոչ մեկին չի վախացնում։ Ես այդպես եմ հասկանում։ Հենց որ տուն մտնի կվախենա։ Չգիտեմ, կարողա չայ դնել։ Սիսյանցիների տուն ամոթել, այ չեմ, դե կարելի է իրաց տան նստել հերոսանալ։ Սիսյանցիների տուն կամ Գեղարքունիք եմ մտել, ոչինչ։ Չգիտեմ, իմ հյուրերից մեկը մի շատ դաժան բան ասեց, տեսեք այդ իդիլը, որ տանում է վիզը կտրելու, ասում է դուք տեսնում եք վերջին պահին մարդահայրացը տենց է արդեն այնքան հուսահատ, որ անգամ շարժում է մարդուն, որ տանում են, ինքը փորձում է դիմադրել, չէ՞։ Այդ վերջին պահին տեսնեք կապած է թևերը, ինքը տենց սպասում է բան։ Դաժան բան ասեց, ասես մենք մի տեսակ նմանվում ենք։ Նրանց որ տարի նստացրել, հիմա եկել են կոնկրետ քեստի գլխատեն, մորթեն, մտնել են, ոչ մի շարժում չկա, դուք էլ այդ տպավորությունն եք, այն ամենայն մտածում եք Իսկ ես մի քիչ ուրիշ կարծիք ունեմ, բայց դրա մասին չեմ ուզում ասել, ճիշտ ասած։ Ուզում եմ ինչ որ չափ դրա համար աղոթել, որպեսզի այդ պահը գա, այդ կարծիքիս պահը գա, չգիտեմ, ես էլի հավատում եմ հայ ժողովրդի իմաստությանը, միգուցե այսպես շատ հիմա ցնդաբանություն եմ ասում, բայց ես ուզում եմ հավատալ, որ հայ ժողովուրդը ինչքան էլ որ վատ հիվանդ վիրավոր վիճակում է, ինչ որ մի պահի պետք է բարկանա։ Դե բոլոր դեպքում 400,000 մարդ կարծում եմ, որ պետք է բարկանա։ Գնաց եւ ասեց ոչ Թուրքին։ Մեծ աշուտ չէ, սա հայ Թուրքի է, սև սպիտակ չէ, հայ Թուրքի գնաց ասեց, բայց հիմա տեսեք, իրենք ուզում են համերգներ կազմակերպել Հայաստանում, արդեն իրեն այդպես է զգում էլ, ես կարող եմ գալ Երևանի կենտրոնում համերգներ։ Ես ճիշտ ասած ծանոթ չէի, դուք ասեցիք, որ արդեն լույսի հայտարարություն։ Այո, Facebook-ում շրջանառվում է նմանն ուրեմն երկու երիտասարդ անարմատ, ուրեմն այսպես ցանկություն են հայտնել, քանի որ իրենք top, ինչպես է կոչվում, այդ top բաներում են, ցուցակներում են, պատկերացնում եք, այդքան հայ երիտասարդ իրենց լայք է տալիս ինտերնետում, դուք պատկեր մշակութային ինչ անկման մեջ ենք մենք, որ պետք է թուրքին լայքի եւ տակա կոմենտներում մի տղա էր գրել, որ արվեստը ազգություն չունի։ Ես պատասխանեցի, որ այո, մեծատառով արվեստը, մեծատառով գրեցի, որ իսկապես արվեստը ազգություն չունի, որտեղ արվեստի մեջ մենք այլ բան ենք հասկանում։ Այն ինչ որ հիմա դուք եք ներկայացնում, դա արվեստ չի։ Դա անարմատ, օտարազգի, մեր պապերին եւ ոչ միայն արդեն մեր երիտասարդներին ցեղասպանած, ցեղի, կլկլոցային, չգիտեմ, երաժշտությունը չեմ կարող ես դրան անվանել։ Ոնց կարելի է այդ աստիճանի անարժանապատիվ լինել, ես չգիտեմ, ոնց կարելի է։ Միթե դուք չեք անդրադառնում դրան, միթե դուք չեք գիտակցում, որ այդ ցեղը երբևիցե ձեզ հանգիստ չի թողնելու։ Անընդհատ ցեղասպանել եւ շարունակում է իր գիծը, նա ունի նպատակ, վերջ, մեր նպատակը ո՞րն է։ Մեր նպատակը մորթվելն է։ Ես ապշում եմ, միթե մեր ազգը չի հոգնել մորթվելուց, միթե մի օր չի կարող վերցնի բռունցքը խփի սեղանին ու ասի հերիքա։
Տեսեք միայն Արցախում Նաիրա Զորավյանն է գրել Արցախյան վերջին պատերազմում միայն Արցախում զոհվել է Արցախից 750 քաղաքացի, վիրավորվել է 163-ը, անհետ կորած է համարվում 83 անձ, գերությունից վերադարձած 103 ռազմագերիներից 23-ը Արցախի հանրապետության քաղաքացիներ են։ Թուրքերը երկու արցախցու մորթել են Հադրուտի եկեղեցում Խորանի վրա։ Քարինտակ գյուղում մտավոր խնդիրներ ունեցող մի կնոջ քարատել են Տող գյուղում իրենց տան այգում գլխատել են 2 տարեց տղամարդու, ու այսպես դաժանությամբ խոշտանգեր սպանել են 39 արցախցու, ամոթ է մի արեք, այս բարբաջողների համար է գրել Նաիրա Զորաբյան, ես ուղղակի ուզեցի այդ կտորը մեջբերում անել, որ ասում եք մենք, եւ այս ամեն ինչի ֆոնին է, հասկանում եք, այս ամեն ինչի այնտեղ գերիներին է խոշտանգում, այնտեղ չգիտեմ ինչ, շարունակում է հրճվել, սատկացնել, հա, իր պաշտոնի ընկեր Ալիևը Նիկոլին վերջին բան խոսքերով, ու այս ամեն ինչը անի, որտեղ թույլ են տալիս իրան, որ դա անի։ Եթե որևէ մեկը իրան թույլ չտա, նա չի անի, բնականաբար։ Իսկ մենք այս տպավորությունն է ոնց որ ամառ է, բոլորս հանգստանում ենք, հանգիստ, այսպես շատ հետաքրքիր է, էլի, շատ հետաքրքիր է։ Ինչ որ զարգ բան տվեց այս ընտրությունը, որ այսքան մարդ, գիտեք ինչ ընտրությունները, ամեն դեպս 80,000 մարդ այդ օրը դուրս եկավ։ եկավ։ Ես կարծեմ առիթ ունեցած ես այդ զրուցում էինք, թող շատերը ինձ ներեն, միգուցե լավ բան չասեմ, բայց ինձ համար անբարոյական էր այս ընդհանրապես, այս ամեն ինչը։ Ընդհանրապես ինչպես կարելի էր անցկացնել ընտրություններ։ Պետք է շատ արագ ամեն բան պետք է փոխվեր, լիներ ժամանակավոր կառավարություն, խելքը գլխին մարդկանցով մեջը ազգը պետք է դա գիտակցեր, դա չէր կարելի այսպես։ Պետք է հավաքվեին այդ մարդիկ, խելացի մարդիկ, ինչ անեն, արագ ձևով շարժվեն։ Ինչի պետք է կողքի անարմատը դա արագորեն անի, մենք չենք կարող անել։ Մենք այսքան պարծենում ենք, մեր խելացի ազգենք, ենք, ուրա։ Այս ինչ է, ընտրություն ենք անում, միլիոններ ենք ծախսում բուկլետների և աֆիշների վրա, միլիոններ ենք ծախսում, ոնց կարելի էր, ես չգիտեմ, ես որպես քաղաքացի եմ ասում, որպես սովորական քաղաքացի, ով ցավում է իր երկրի համար, ես վստահ եմ, որ իմ նմանները կգտնվեն այսօր, հնարավոր չի։ Ինչպես կարելի է չտեսնել, որ այդքան գումար է գնում ծախսում պատերազմից հետո, այսքան զոհից հետո, ոնց կարելի է դա այդպես անել, ես չգիտեմ։ Անուղեղ ենք մենք, այլ ոչ թե իմաստուն։ Տերորն էլ զուգահեռ շարունակում է ինքն ասաց, որ հա հիմա բարեկամական ձեռք կմեկնի, բարեկամական ձեռք է մեկնել Տիգրան Խզմալյանական ինչ-որ մեկի բարբաջանքները ես քեզ խոստանում եմ կհիշեցնեմ, թե ինչա նա խոսել, Տիգրան Նուրիխանյանական ինչ-որ մի հատ կապիկի, որ մեկ էսպես, մեկ այնպես է, Արզականցյան մի հատ բաների ծաղրածուների զարդ, որ առաջ եկավ, այնտեղ Ծառուկյանը, որ բանը ինքնա երթմամբ բան արեց, հետո գնացել այնտեղ սեղանի շուրջ, հիշեցնեք, ելոք, այսպես, չեմ էլ ուզում եք հատահաճ այդ անունները չեմ էլ ուզում հիշեցնել եւ այսպես, բայց հիմա զուգահեռ այն տղաները դուք պատկերացնում եք մտնում եք տներ են տղաները, որ զենք ունեն տանը, որ այդ զենքով վաղը թուրքի դուրը պիտի թակի, այդ զենքերը արգրավում է եւ այդ տղաներին իրական հասկանում եք կանգնող, որ ես ինչ ես անում իմ հետ, ես իմ երկրի հետ ինչ ես անում, մեկ-մեկ դες տղաներ ծնվում են, չէ՞ որ ես չես անում հողը ջրի է։ Հիմա այդ տղաների հարցն է լուծում, մենք էլի սենց ես չգիտեմ, ես երբեմն անզորություն ծանճարությունից չնայած ես հավատացած եմ, որ այդ մի օր միավորվել է սատկացնել իր սրանց։ Ես կարծում եմ պետք է էմոցիաները դրվեն մի կողմ, բորբոքումները, ես է բորբոքվեցի, տեսնում եք, պետք է էմոցիաները դրվեն մի կողմ եւ հեն եթե կան նման տղաներ, եթե կան ուղեղներ, չէ, այնպես, չէ, դե որտեվ էմոցիաներով են շարժվում։ Կին համայնքապետի է, տեսեք ուր է հասել։ Մենք արդեն ջենդերմեն ազգից բոլորի ստիպում է գյուղացիներին գործ տալ, դե ինքը օրինք մեծ ներողություն բարիս համար մեծ գլիազնիկը, հիմա բոլորին է դարձնում տենց։ Իսկ նույն համայնքի ժողովուրդը չի ընդդիմանում, եթե լուռ են, ուրեմն արժանի են դրան։ Գիտեք, ես էլ եմ շատ հաճախ այդ ասում, բայց ասում են ամեն մեկից չի կարելի, ես ինքս գիտեք, որ առաջին գծում եմ միշտ, բայց ասում են ամեն մեկից չի կարելի պահանջել, մեկը համարձակ է, մեկը կամային է, մեկը չի վախենում, մյուսը վախենում է, մեկը կորցնելու բան ունի, անի քիչ ունի, շատ հազար մի բաներ են ասել, հա, սա կա, բայց իհարկե կորցնելու կամ վախենալու առումով, եթե մարդ հարած ես, եթե դեբիլ չես,
բոլորն են վախենալու եւ կորցնելու ինչ որ բան ունեն, դե նորմալ մարդ ես։ Բայց ես այսօր այնուամենայնիվ գալիս էի մտածում էի, որ մեր պարագայում, մեր երկրի պարագայում կամ ընդդիմության պարագայում, եթե այսինքն ժողովուրդը ինչ որ մեծ մասը ժողովրդի սպասում է, որ ընդդիմությունը մի բան պետք է անի, չէ՞։ Ինչը ճիշտ է, որտեղ իրենք են այո, ընդդիմությունը պետք է գիտակցի, որ առանց ինքնազոհաբերության ոչ մի բան հնարավոր չի։ Շատ կարևոր բան է։ Բացարձակ հնարավոր չի։ Եթե ընդդիմությունը դրոշակը վերցրել է, որ ինքը պետք է ինչ որ մի բան անի, ուրեմն պատրաստ պետք է լինի ինքնազոհաբերության։ Դա է ենթադրվում։ Ընդդիմություն ենթադրում է ինքնազոհաբերություն։ Այսպես է։ Եվ կարծում եմ, որ սրան պետք է հոգեբանորեն մարդիկ պատրաստ լինեն, մարդիկ ովքեր այդ դրոշակը վերցրել են, պետք է դրան պատրաստ լինեն, բայց ինքնազոհաբերություն հանուն ազգային գաղափարախոսության, այսա պետք է լինի, եթե դա չկա, գործի մեջ չի լինելու, պետք է անպայման հանուն մեր ազգի վաղվա օրվա դա կատարվի, եթե չկա, ուրեմն վերջացավ, դա չի լինելու, չի օրհնվելու, չի ստացվելու։ Եվ հետո մեր ընդդիմության առաջնորդներ են մարդիկ են, որ առաջ են եկել Արցախյան շարժման Արցախով։ Իհարկե, Եթե այսօր Արցախը պետք է կորցնենք, Արցախը կորցնել, ներողություն ընդհանրապես ձեր հրապարակում մնալ կամ ապրելը ներողություն արտադրությունս համար։ Ես մի թեմայի շուրջ միգուցե շեղում եմ, բայց շատ կուզենայի նորից անդրադառնալ։ Ասեք ու ամփոփենք։ Այո, ես էլի առիթ եղել է, որ սրա մասին խոսեմ, ուզում եմ, որ մեր ժողովուրդը վերջ տա այդ արցախցի, դիլիջանցի, չգիտեմ ինչացի, հատկապես արցախցիները։ Հա, երբ որ զրույց ենք ունենում մանավանդ, էլի, ոչ միայն արցախցիներին է վերաբերում, ընդհանրապես դա կա, էլի, մեր մեջ, երրորդ մասցի, կենտրոնցի, այս հարցերը կան, էլի, բայց երբ որ թեմա է բացվում արցախցիների մասին, անընդհատ ինչ որ այսպեսի բան եմ լսում, բայց դու գիտես, չէ, ես իրանից ջուր ուզեցի, ինքը ինձ ջուր չտվեց, նույն բանը կարող է հարևանը կողքի տան կամ բնակարանի հարևանը քեզ ջուր չտա, ուրեմն ինքը վատն է, չէ, դե հիմա չտվեց, գնա խանութից ջուրը տար, ասենք թե, էլի, մենք պիտի այս բաները վերացնենք, եթե մեր մեջից դա չվերանա, պետություն կառուցելու ապագայի մասին մենք պետք է մոռանանք, մենք պետք է ընդհանրապես մոռանանք, որ մենք ինչ-որ բաժանված ենք ազգությունների մեր ազգի մեջ, Արցախը դա պատմական Հայաստանի մի մասն է, չի կարելի բաժանել, չի կարելի եւ այսուհետ պետք է մենք բոլորս փայփայանքով, ամենայն ակնածանքով վերաբերվենք մեր Արցախին։ Շատ կարևոր բան ասեցիք։ Ես կարճելու եմ այդ բառից, հա, այսօր շատ կարևոր է, որ ընդդիմության առաջնորդները կամ այն մարդիկ, որ վերցրել են, անպայման ինքնազոհողության գնան, անպայման։ Շնորհակալություն, իմ հյուրն էր, իմ շատ սիրելի բարեկամ, վաստակավոր արտիստուհի Աննա Մայլյանը, խնդրում եմ մնալ մեզ հետ մի քանի րոպեից հետո մենք կզրուցենք Արշակ Զաքարյանի հետ։ Շնորհակալություն։